Երաժշտության առցանց դասընթացները։ Ինձի ծանոթացուցին հայ մշակույթի տարբեր բնագավառներուն, որոնց շնորհիվ ես հպարտ կսկամ եւ ավելյալ սեր եւ հարգանք ունիմ իմ մայրենի լեզվիս, քաղաքականությանս, պատմությանս եւ հայրենիքիս հանդեպ։ Մենք փոքր դարքերից սերվինք հայ մշակույթի մաս կազմող տարբեր արժեքներուն մասին։ Ու կզանոթանանք տարբեր բանաստեղծներու, քրողներու եւ երաժիշներու, ինչպես Դանիել Վարուժան, Կոմիդաս կամ Արամ Խաչատուրյան։ Բայց ո՞ր մարդը չենք ունեցած մոդեն ծանոթանալու անոնց։ Արցանց երաժշտության ծածկը մեզի հրաշալի արիթմն էր հայկական արժեքներուն ծանոթանալու եւ հայկական ոգիով ներշնչվելու։ Հոպենտմենի հայկական համացանցային համալսարանի երաժշտության արցանց ծածկը, որ ուսանելի եղավ Հայ Ամերիկյան քոլեջի 10-րդ դասարանի աշակերտության, ցեվով մգամուրջ հանդիսացավ հայ երաժշտության բացարձակ արժեքին կարևորությունը շեշտադրող եւ հասանելի դարձնող։ Դասընթացը ինքնին հադուկ է իր բնույթով եւ շահագրգիր։ Հադուկ շնորհակալություն կհայտնենք համալսարանի դնորոշության եւ անձնագազմին։ Վերնասսին Armenian Evangelical College-ի գլխավորներն ու աշխումը հայ երաժշտական քոլեջի 10-րդ դասարանի աշակերտներուն, որոնք հետևեցան եւ հաջողությամբ ավարտեցին հայ երաժշտական պատմության դասընթացը։ Հայկ Արզումանյան։ Ես Ալենսիա։
Հաստատուզեի այս ծրագիրը եւ հանրությունները աջողին քալդարան սկիզբը հայդարարի աշակերտներում։ Հայ ավետարանական քոլեջի եւ Հոփենտմենի հայկական համացանցային համալսարանի կորզակցությունը վսակվեցավ հաջողությամբ այս տարեշրջանին։ Մեր 10-րդ դասարանի աշակերտները կանոնավորապես հետևեցան հայ երաժշտության պատմության դասընթացին եւ արժանացան համապատասխան վկայակիրներու։ Իսկապես շնորհավորելի է ABC-ի այս նախաձեռնությունը, որ աշխարհի բոլոր անգյունները լանհատներու, լատբրոցներու, լագումներու գասնե հայ մշակույթը, հայոցատմությունը եւ լեզուն հայաբահվանությունը հասնելով արթիական ջարդարակիտության բարձրագույն մագարտակի։ Ես շնորհակալություն կուզեմ հայտնել բարոն Երվանդ Զորյանին եւ ABC-ի Կրասենյակի բոլոր բաշխոնյաներուն, որոնք ոչ մեկ չանք խնայեցին, որովհետեւ մեր կորզակցությունը շատ լավ է լավ եւ միշտ պատրաստ էին ընդառաջելու մեր բոլոր փապակներուն եւ գարիկներուն։ Աբակային գնայիմ լավադեսությամբ, հույս ունենալով, որ Խալաչի գադարեշրջանին այս կորզակցությունը ոչ միայն կշարունակվի, այլև նոր դասընթացներու ընդգրկումով առավելապար կհարստանա միշտ հայ աշակերտին օգուտին համար։ Բաց կգադար բոլորին։